Վերջին ամիսներին հաճախ են լսում ընտանեկան բռնությունների, այդ թվում սպանությունների, մեկը մյուսից սահմանկեցուցիչ դեպքերի մասին։ Կա տեսակետ, որ դեպքերն անհամեմատ շատ են, սակայն դրանք ինչ-ինչ պատճառներով չեն հանրայնացվել։ Որքանով են տեղին նման պնդումները։ Ցավալիորեն տեսնում եմ, որ մենք խնդիր չենք լուծում։ Մենք լսում ենք, որ եղել է որևէ դեպք, մենք ցավում ենք, մենք կարճատև արձագանք ենք անում և չենք զարմանում, որ հաջորդ առավոտյան վեր ենք կենում և ևս մի դեպքի մասին ենք լսում։ Դեռ չի հաջողվում մեզ այնպես անել, որ կանխարգել ենք նման դառը դեպքերը, նման տրագեդիկ դեպքերը։ Որոնք են ընտանեկան բռնությունների հիմնական պատճառները և ովքեր են դառնում բռնարար։ Մեր փորձը ցույց է տալիս, որ բռնարար դառնում են այն ծնողները, ում մանկությունը անցել է դաժան պայմաններում, ում ճնշել են, երբ իրենք են երեխա եղել, ինչ են մարդիկ բռնանում, երբ որ լեզվով չեն կարող ասել, չեն կարող համոզիչ, փաստարկված խոսել դիմացինի հետ, դիմում են իրենց իշխանությանը, դիմում են իրենց հայր լինելու, գետից են խոսում երեխայի հետ, ես մեծ եմ, ես գիտեմ, միանշանակ իշխանություն հաստատելը, իսկ դիմացինին որպես սեփականություն դիտարկելը, այնպես ինչպես ունեմ, չգիտեմ, մեքենա, ունեմ տուն, ունեմ սա, ունեմ նա, հա, նյութականացնում եք, որ կինն էլ է սեփականություն, և մեր սեփականության հանդեպ վարվում ենք այնպես, ինչպես կարծում ենք, որ ճիշտ է։ Ինչ ազդեցություն են ունենում ընտանեկան բռնության դեպքերը երեխաների վրա, ինչպես պետք է նրանց զերծ պահել այդ ազդեցությունից։ Տանը վեճ կա, երեխան տուժում է, այ ասել թաքուն կլինի այդ վեճը երեխան, չի, երեխան զգում է այդ լարվածությունը, դա օդում է, դա տան մեջ է, դա ամեն ինչից զգացում է, մայրիկի դեմքից, հայրիկի դեմքից, տնավարությունից, միասին չեն նստում ճաշելու, եւ այլ լիքը բան, որ երեխան միայն դա զգում է, բայց մի բան է, երբ որ դա հասնում է, անցնում է բոլոր սահմանները, կարմիր գծերը, հա, երբ որ երեխան տեսնում է, որ մայրները իր համար հավասարապես թանկ, հայրները իր համար հավասարապես թանկ, եւ իր կողմից երկու սիրված անձիկ իրար ատում են, եւ դա չեն թաքցնում, սա մեծ տրավմա է երեխայի համար։ Հետևանքները որպես այդպիսին անլիարժեքության զգացում, ցածր ինքնագնահատական, երբեմն կարող է դառնալ չափազանց ագրեսիվ արկ, որովհետև այդ մոդելը իշխելով, թելադրելով, հարցերը լուծելու այդ մոդելը դառնում է իր համար, ինքը հասկանում է հետևյալը, որ երևի այդ է հարց լուծելու ձևը։ Շատ ընտանիքներում կինը չի դիմում ոստիկանություն, դիմելու դեպքում էլ ընտանեկան բռնության դեպքերով գործերն ավելի հաճախ կարճվում են ու դատարան չեն հասնում։ Ինչու՞։ Ինչու չեն դիմում, անհանգիստ են, որովհետև դա իսկապես յուրահատուկ բռնության տեսակ է։ Եթե փողոցում որևէ մեկը մեր, չգիտեմ, իրավունքների վրա որևէ բռնություն է գործադրում, առաջի բանը, որ մտածում ես, անշուշտ ոստիկանությանը դիմել։ Ընտանիքում մի քիչ այլ է, որովհետև բռնացողը հարազատն է, ամենավստահելի մարդն է, ամենասիրած էակն է։ Կանայք խուսափում են վախենալով, որ Ռուբիկոնը կանցնեն, բարդ կլինի հետ վերադառնալը։ Եթե դիմել են, չի ստացվել։ Օրինակ, հաջողվել է արդյոք, որ բռնարարը այլևս 25 մետր, 5 մետր, 50 մետր եւ այլն կանոնակարգումներին համապատասխան իսկապես չկարողանա մոտենալ զոհին եւ կրկնակի վնասի չենթարկել։ Եթե գործը գնում է քննիչ եւ այլն, կարճում է հանցակազմի բացակայության, բայց դա չի նշանակում, որ խնդրեմ չկա։ Իրենց մասով, այդ նեղ իրավական մասով իսկապես հանցակազմ չկա, որովհետև այնտեղ ընտանեկան կոնֆլիկտ է, չգիտեմ, կինը օրինակ այլևս չի բողոքում, կամ ամուսինը խոստանում է, որ այլևս, կամ չգիտեմ, կինը այլևս խոստանում է, որ այդ չի կրկնվի եւ այլն, իրենց մասով հանցակազմի հետ կապված իրենց բացել փակելը։ Ընտանեկան բռնությունը շատ յուրահատուկ տեսակ է բռնության եւ իր կանոնակարգումները պիտի լինեն ավելի շատ սոցիալական եւ ավելի քիչ իրավական։ Ինչ գործառույթներ ունեն սոցիալական աշխատողները եւ ինչպիսին են նրանց աշխատանքի արդյունավետությունը։ Տարիներ շարունակ պայքարում ենք սոցիալական աշխատանքի մասնագիտության կարեւորությունը ըստ արժանվույն գնահատել տալու ուղղությամբ, փորձում ենք իրենց ճիշտ դերի, հա, տեղը, դերը, մանդատը փորձում ենք ապահովել եւ շատ ափսոսում ենք, որ երբեւե պետական ատյանները, պետական այրերը, սովորաբար այրեր են, չեն կարողացել ընդունել, տեղը գտնել սոցիալական աշխատողների ու դրանից օգտվեն հենց առաջինը իրենք, որովհետև ավելի քիչ դեպք կունենան, ավելի քիչ գլխացավանք կունենան։ Սոցիալական աշխատողները հսկայական գործ կարող են անել կանխարգելման, նախականխման, վաղ հայտնաբերման, վաղ միջամտության գործերում, իսկ ոստիկանները միջամտության համար են։ Տեսեք, ինչքան բան չենք անում,
Եվ ուզում ենք, որ ընտանեկան բռնությունների պարագայում, որը սոցիալական լուրջ հիմնախնդիրը, ուզում ենք, որ այս պահին, որ շատ խորացելը, ոստիկանի միջամտությունը արդյունավետ լինի, իհարկե չի լինի։ Սոցիալական աշխատանք նշանակում է դեմքով դեպի մարդ։ Չգիտեմ, գուցե կառավարողներին դուր չի գալիս, որ լինեն դեմքով դեպի մարդիկ աշխատող մասնագետներ, չգիտեմ։ Գուցե ավելի հարմար է, որ ուղղակի հրահանգներ կատարեն։ Ցանկացած համայնքում մարդիկ գիտեն, որտեղ կա պրոբլեմատիկ իրավիճակ։ Դա բոլորին հայտնի է։ Շատ հանգիստ կարելի է աշխատել այդ դեպքերի հետ։ Պարզապես այդ համակարգը պետք է գծել, հաշվարկել, ոնց ենք հաշվարկել, թե մեզ քանի համայնքային ոստիկան է պետք։ Չմտածեք, որ աչքս համայնքային ոստիկանների հաստիկների վրա է, բայց եթե ունենք այդ մոտեցումը, գիտենք, կարող ենք հաշվարկել, թե մեզ քանի համայնքային ոստիկան է պետք եւ այն, ինչն է մեզ խնդրում, հաշվարկենք, թե մեզ քանի համայնքային սոցիալական աշխատող է պետք։ Դրանից հետո մենք երևի թե պիտի կոմպետենտության բարձրացման ուղղությամբ աշխատենք, վերապատրաստենք, զինենք գործիքակազմով եւ դերերը այնպես բաժանենք, որ աջակցելու եւ պաշտպանելու, պաշտպանել ասելով նկատի ունեմ, որ ինչ-որ մեկին ասում ես, ոչ չես կարող քո երեխայի հանդեպ այդպես վարվել, այդ դա ասողը պիտի լինի։ Այսինքն գնում են պրոցեսներ, զարգացումներ գնում են, բայց պետական համակարգը շտկելու և լրացնելու, ոտքերի վրա կանգնացնելու կարիք կա։